Monsieur le Président Պարոն նախագահ, de l'Assemblée nationale de la République d'Arménie. Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պարոն նախագահ, Il y a peu de hauts lieux dans le monde semblables à ce mémorial. Le génocide est survenu il y a plus de 100 ans, mais les victimes sont là, avec nous. On pénètre dans ce mémorial ému, mais aussi en connaissant les faits. Et pourtant, je sais que nous allons sortir tous, les présidents qui m'entourent, nous allons tous en sortir différents. Il y a des moments dans les démocraties où les clivages politiques dépassent leur sens. Moi, je ne suis ni arménien, ni d'origine arménienne. Mais en cet instant, mon cœur, notre cœur, est arménien. աշխարհում քիչ են այս հուշահամալիրին համարժեք վայրերը։ Ցեղասպանությունը տեղի է ունեցել ավելի քան 100 տարի առաջ, սակայն նրա զոհերն այստեղ են, մեզ հետ։ Այստեղ մուտք է գործում հուզմունքով լի, ծանոթ լինելով մեզ հետ կատարվածին։ Եվ այնուամենայնիվ այստեղից հեռանում ես, ես վստահ եմ, այստեղից հեռանում ես փոխված։ Ժողովրդավարական հասարակություններում պահեր կան, երբ քաղաքական տարակարծությունները կորցնում են իրենց իմաստը։ Եվ այսօր մենք այստեղ ենք Սենատի տարբեր հանձնաժողովների նախագահների հետ միասին փաստելու այդ հանգամանքը։ Ես հայ չեմ, ոչ էլ հայկական ծագում ունեմ, սակայն այս պահին սիրտս հայի սրտի նման է բաբախում։ Ici, le passé entre en résonance avec le présent. Ce mémorial nous enseigne que les offensives militaires, même couronnées de succès, ne font pas les victoires. Que l'offensive dont les Arméniens ont été la cible récemment, avec son cortège de haine, de violence, de profanation, de destruction de lieux sacrés, oui, cette offensive trouve ici une réponse qui défie le temps. Alors que la menace que l'on voudrait éteinte peut se rallumer, la mémoire vivante est le meilleur rempart contre la répétition tragique de l'histoire. Այստեղ անցյալն արձագանքում է ներկայում։ Հուշահամալիրը մեզ սովորեցնում է, որ ռազմական գործողությունները, եթե նույնիսկ դրանք հաջող են ընթացել, հաղթանակ չեն բերում։ Թող որ այն հարձակումը, որին վերջերս ենթարկվեցին հայերը, եւ որն ուղեկցվում էր ատելությամբ, բռնություններով, վայրագություններով, սրբավայրերի պղծմամբ եւ ավերմամբ, այստեղ գտնի այն պատասխանը, որը մարտահրավեր է նետում անցյալին։ Այն դեպքում, որ սպառնալիքը, որ թվում էր մարել է, կարող է կրկին բռնկվել, կենդանի հիշողությունը պատմության ողբերգական կրկնության դեմ լավագույն պատվարն է։ Après 1915, nombre d'Arméniens contraints à l'exil ont trouvé refuge dans notre pays, la France. Nous mesurons ensemble ce que la France leur doit. Il y a 20 ans, le Parlement français votait la loi reconnaissant le génocide arménien. C'était à l'initiative du président Jacques Chirac. Cette histoire aujourd'hui nous oblige, nous Français, nous Européens, ne l'oublions pas. 1915 թվականից հետո բազմաթիվ
հայեր, որոնք ստիպված էին արտագաղթել, ապաստան գտան Ֆրանսիայում։ Մենք պատկերացնում ենք, թե ինչքան բան է Ֆրանսիան նրանց պարտական։ 20 տարի առաջ Ֆրանսիայի խորհրդարանը ընդունեց օրենք ճանաչելով 15 թվականի հայոց ցեղասպանությունը։ Դա տեղի ունեցավ նախագահ Ժակ Շիրակի նախաձեռնությամբ։ Այս պատմությունն այսօր մեզ ստիպում է մեզ ֆրանսիացիներիս, եվրոպացի ֆրանսիացիներիս, որ երբեք չմոռանանք դա։ Demain matin, en France, nous nous souviendrons de la mémoire de celles et de ceux victimes de la déportation nazie. Վաղն առավոտյան մենք Ֆրանսիայում պետք է հիշատակենք նացիստական արտաքսումների զոհերի հիշատակը։ Nous tous ensemble, dans l'union des mémoires, souvenons-nous de la dignité des hommes, de la dignité des peuples et des valeurs essentielles de la démocratie. Բոլորով միասին մենք պետք է հիշենք մարդկային արժանապատվության եւ ժողովրդավարական արժեքների մասին։ Vive la République d'Arménie. Կեցե Հայաստանի Հանրապետությունը։